Հայաստանում գործող բոլոր սիմֆոնիկ կոլեկտիվների հիմքում Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբն է, որը արտակարգ դրության պայմաններում շարունակում է իր գործունեությունը առցանց հարթակում, կազմակերպելով հետաքրքիր երաժշտական մարտահրավերներ, համերգներ ու ելույթներ։ Նվագախմբի ելույթները գրավում են իսկապես արվեստասերներին, ու ի դեպ սա բացառիկ հնարավորություն է բացահայտելու նվագախմբի յուրաքանչյուր երաժշտի անհատապես, քանի որ շատերն առանձին կամ 2-3 հոգանոց անսամբլներով կարճ տեսագրություններ են անում, կատարելով Բախի, Շուբերտի, Հենդելի, նաև ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններից։ Այո, սա շատ լավ հնարավորություն է նաև մեր երաժիշտերին տեսնել, ճանաչել, ժողովրդի ասած չկա չարիք առանց բարիք։ Մենք եւս անդրադարձել ենք այդ տեսանյութը, որը որ կարճ ժամանակում շատ արագ տարածում գտավ սոցհարթակում։ Երաժիշտները նվագում էին Մոցարտի Ֆիգարոյի ամուսնությունը, իսկ տարին հոբելյանական է նաև ֆիլհարմոնիկ նվագախմբի համար, դրանում է նվագախմբի գործունեության 95 ամյակը։ Այս տարի ինչքան տոներ կային, ինչքան հոբելյանական տենց կլոր այսպես նշվող տարեդարձեր կային։ Իսկ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի 95 ամյակի մասին, այս տարվա մասին ու նոր նախագծերի մասին, որոնք այս պահին կանգ են առել, բայց անպայման կշարունակվեն, կխոսենք Էդվարդ Թոփչյանի հետ շատ շուտով, այս պահին դիտենք տեսանյութ, որից հետո արդեն կհյուրընկալենք նրա։ Մշտապես բազմամարդ դահլիճներ, չդադարող ծափողություններ եւ արագ սպառվող տոմսեր։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը սրանց պակաս է, երբեք չի զգում։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը արեկան ունի մոտավորապես 60 համերգ, իր բարձրակարգ արվեստով եղել է եւ կա Հայաստանի ամենալավ դեսպաններից մեկը քաղաքակիրթ աշխարհի առաջ։ Այն Հայաստանում գործող բոլոր սիմֆոնիկ նվագախմբերի հիմքն է։ 1925 թվականին իր Անդրանիկ համերգով նվագախումբը բացեց իր համերգների շրջանը։ Մի քանի տարի անց էլ Պենդիարյանի Ալմաստ օպերայով մասնակցեց Երևանի օպերայի թատրոնի բացմանը, իր ողջ կազմով համալրելով թատրոնի երիտասարդ կոլեկտիվը։ Բեռլինի համերգի արձականքը բացառիկ բարձր էր գերմանական լավագույն թերթերից մեկում, նվագախումբը կոչել էին աշխարհի բարձրակարգ նվագախմբերից մեկը, մենք համ ոգևորվում ենք դրանից, ամեն մոռանում ենք եւ շարունակում ենք աշխատել։ Նվագախումբը ստեղծման օրվանից ի վեր կոնսերվատորիայի նվագախումբ էր կոչվում։ Այնտեղ էր բացվել երաժշտագետ Աշակ Ադամյանի ջանքերով։ Այն երկար ճանապարհ է անցել եւ իր հետևից մեծ պատմություն թողել։ Հիմա ես ձեզ կուղեկցեմ գաղտնի վայրերը ֆիլհարմոնիկի։ Այստեղ մեր գուլիսներն են, որտեղ փորձեր են անում մեր բղձյա փողայինները համերգից առաջ։ Սա մեր իտալացի, ով արդեն 5 տարուց ավել է, ինչ նվագում է ֆիլհարմոնիկում։ Buongiorno a tutti da Palermo. Bacioni a tutti. Շարունակում ենք շրջած ֆիլհարմոնիկի գաղտնի վայրերով։ Ես հիմա ձեզ կուղեկցեմ միտեղ, որտեղ ծնվում է նվագախմբի երաժշտությունը։ Այստեղ պահվում են մոտավորապես 5000-ից ավել ստեղծագործությունների, պարտիաների եւ բարձիտուրտեր։ Նվագախումբը տարբեր դիրիժորներ է ունեցել։ Երգացանքն էլ մշտապես փոփոխվել է։ Բեթհովենի, Արամ Խաչատրյանի, Էդվարդ Միրզոյանի, Ավետ Տերտերյանի եւ բազմաթիվ այլ կոմպոզիտորների ստեղծագործություններ շարունակում են իրենց կարևոր տեղն ունենալ օպերային թատրոնի երգացանքում։ Դիրիժորական փայտիկն էլ այսօր ղեկավարում է Էդուարդ Թոփչյանը։ Դիրիժորական փայտիկը դիրիժորի ձեռքի շարունակությունն է։ Անդադ ինձ հետ է արդեն դարձել է ձեռքիս մի մասը։ Այստեղ ամեն օր մի քանի ժամ նվագախումբն է հավաքվում։ Անվերջ քննարկումները, փորձերը եւ զրույցներն այստեղ անպակաս են։ Երաժշտությունը չի լռում, նույնիսկ ուշ ժամերին։ Ամեն անգամ բեմ դուրս գալուց առաջ նվագախումբը անխուն գիշերներ է անցկացնում, անհանգիստ, բայց խոստումնալից նախորեները միշտ հետաքրքիր եւ հաջող ավարտ են ունենում։ Շատ հետաքրքիր բաներ կատարվում յուրաքանչյուր համերգից առաջ։ Իմ մաթորի վրա դրված էր լինում մի ծրար, եւ միչեւ օրս ես չիմացա ով է դա։ Մենք փորձում ենք նվագախմբով, այնուհետեւ բոլորը գիտեմ, որ ես մի քանի ժամ պետք է քնեմ։ Այնուհետ բեմից առաջ ճարական վարժություններ եմ անում, ապճունի մի հատ հարվածա թե ամբողջ ծանրաբեռնվածությունը քո վրա է, առաջինը պատասխանատվության զգացողությունն է, երբ որ սկսում ես նվագել այդ փոխ
ստեղծվում է մի թեթև հուզմունքի։ 2020-ից 2021 թվականների համերգաշրջանը Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբում հոբելյանական է լինելու, նվիրված նվագախմբի 95-ամյակին։ Նոր երգացանկով և նոր շնչով այն դեռ տարի շարունակ բեմում է լինելու։ Տեսնի սիրելի հեռուստատեսողներ, ինչպես խոստացել էինք, այսօր մեր տաղավարում խոսելու ենք Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Էդուարդ Թոփչյանի հետ։ Բարի լույս, պարոն Թոփչյան։ Բարի լույս, մայստրոջան։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք։ Շատ լավ, այս վերջին երկու ամսվա մեջ կարծում սա ձեր առաջին ուղիղ եթերն է, ամեն դեպքում կարող ենք խոսել նաև այն բոլոր հետաքրքիր մարտահրավերներից, երաժշտական համերգներից, կատարումներից, որոնք Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը ձեր ղեկավարությամբ առաջարկում է առցանց հարթակում։ Այո։ Բայց նախքան այդ, քանի որ այսօր մենք խոսում ենք մայիսի 9-ից, վաղը եթերում չենք լինելու, կուզեմ նաև խոսել մեր հաղթանակներում որքանով է կարևոր արվեստի մշակույթի դերը ձեր կարծիքով։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ ցանկացած երկրի հաղթանակներում, ինչպես Չերչիլն է ասել, ասելա, ինչի ենք պատերազմում մշակույթի համար, այսինքն երկրի դեմքը, իմ կարծիքով, դա երկրի մշակույթն է։ Եվ այո, իհարկե անշուշտ խաղաղությունը եւ երկրի լավ լինելը ամենակարևորն է, երբ որ դա կա, դրանից հետո կարծում եմ, որ երկիրը պետք է մշակույթով ներկայանա, ցանկացած երկիր, եւ մենք տեսնում ենք, այսինքն ինչ է Ֆրանսիան, Գերմանիան կամ Իտալիան մշակույթ։ Իհարկե։ Շատ լավ, վերադառնանք մեր օրեր ու հասկանանք այն մարդկանց համար, հա, օրինակ դուք տարին տասնյակ համերգներ եք ունենում, գրեթե անձամբ եկեք չխոսենք, ամեն դեպքում ձեզ համար առավել բարդ է այս ամենի միջով անցնել, ինչպես եք կարողացել օնլայն հարթակում մի մեծ սիմֆոնիկ նվագախումբ համախմբել ու օրինակ Ֆիգարոյի ամուսնությունը, հա, այդ հրաշալի կատարումը ներկայացնել մեզ հեռուստադիտողին։ Դե ես այնտեղ նույնիսկ չկայի, եթե տեսակ։ Բայց կարծում եմ այնուամենայնիվ դուք եք ղեկավարել process-ը։ Այո, բայց դե գիտեք, հիմա մենք անում ենք ինչ որ բաներ, որ նախ ինչ որ բանով զբաղվենք, երկրորդ ինչ որ ձևով մեր ներկայությունը ապահովենք, բայց իհարկե անկեղծ ասեմ, որ ես այնուրը մի ժողովի էի մշակույթի գործիչների հետ, տեսա, որ շատ-շատերը ոգևորված են այդ օնլայն հարթակով, ես ճիշտն ասած չեմ մտածում, որ դրա կարիքը կա, եւ սպասում եմ, որ դա շուտ ծափահարություններ եք ուզում լսել։ Չէ, դա էլ խնդիրը դա չի, ես բոլորովին տենց ծափահարությունների համար չեմ նվագում, բայց ընդհանրապես ես մտածում եմ, որ այսօր եթե մենք խոսում ենք օնլայն հարթակից, իսկ ինչ չի կարելի օնլայն լսել, լինի կորոնավիրուս կամ չլինի, աշխարհի լավագույն երաժիշտները լավագույն ձևով նկարահանված, ինչ որ մենք չենք կարողանում, ակնհայտորեն չենք կարողանում, իհարկե ես դա հմեկում խոսելու իրավունք չունեմ, բայց այնուամենայնիվ մենք ոչ կարողանում ենք համաշխարային այդ ստանդարտներին հավասար նկարենք, եւ ոչ էլ ձայնը բռնենք, եւ ոչ էլ դեռևս այդ ռեժիսորներն ունենք, ասենք մի կարևոր կետում, որ չգիտեմ ինչ պետք է ցույց տան, մեկ էլ ցույց են տալիս մի հատ հարվածային, դա խնդիր չի, որտեւ այդ մարդը ինքը հրաշալի օպերատոր է, բայց ինքը պարտիտուրա չգիտի, եւ իր խնդիրը չի, այսինքն կան մասնագետներ դրսում, ենթադրեք, եթե մտնեք Բերլինի ֆիլհարմոնիկ նվագախմբի դիջիտալ ամերկասրա, դուք կտեսնեք, թե ինչպես է նկարահանված, ինչպես է ձայնագրված, խնդիրը մենակ այն չի, որ իրենք հրաշալի նվագում են, մենք իրոք այդ խնդիրը ավելի շատ մատուցումը եւ նկարահանումը եւ ակուստիկ հնարավորությունները, սրանք շատ կարեւոր են։ Հիմա ուզում եմ ասեմ, ամեն ինչ կարելի է օնլայն լսել, կարելի է եւ մեր երաժիշտներին օնլայն լսել, բայց կարծում եմ, որ մեր խնդիրը դա չի, եւ վերջապես, եթե մենք ուզում ենք երաժշտություն լսենք, լավագույն ձևը ճիշտ է այսօր հնացել է, բայց կոմպակտ դիսկերն են, որոնք հրաշալի ձևով ձայնագրված են եւ ամեն մանրուկ նա ու որ պետք է կարող է լսել, այսինքն ինչ օնլայն հարթակ, մենք պետք է որ
կենթանի համերգն է լինեն։ Իհարկե, իրականում մենք այս ժամանակն ենք ուզում լրացնենք, մայստրո ջան, ինչ որ մի ձև սա ասենք, ուղարկենք մեր կյանքից հեռացնենք գնալ, դուք էլ շատ հետաքրքիր գաղափար եք մտածել դրանով այդ սոցիալական այդ դեջերում ապահովելով սիրահարներին, մեր հանդիսատեսին մոտ պահելով, ինչ որ մի ձև հիշեցնելու նաև ձեր գործության մասին, հա, ձեր երկրպագուները մեծ պահանջություն են, պարոն Թոփչյան, ու շատ դրական արձագանք են տվել նաև Ֆիգարոյի ամուսնությանը, այս պահին պարզապես մի փոքր հատված վայելենք ու շարունակենք մեր զրույցը։ Եվս մեկ անգամ վայելեցինք այդ հիանալի կատարումը, իսկ հիմա ինչի մասին, որ ինձ շատ-շատ է հետաքրքրում, կուզենայի ձեզ հարցնել, Մայիսո ջան, շատ շուտով, որ քիչ առաջ ինչպես նշեցի, կվերջանա նաև մեր այս կարանտին ասվածը։ Համոզված եք, հա։ Ես համոզված եմ, ազնվությամբ համոզված եմ, ասում, ամեն դեպքում լավատես է։ Ես համոզված չեմ, ես իհարկե դրական նայենք, ուղղակի ռեալիստություն չկորցնենք, որտեվ ես այնպես բաներ եմ լսում, օրինակ լու ոչ Հայաստանից։ Ենթադրենք Անգլիայում քննարկում է գնում, որ 18 ամիս համերգներ չլինեն, եւ շատ լուր ուրեմն ինստիտուցիայում է գնում այդ քննարկումը, որը կարողա որոշիչ լինի։ Կամ Գերմանիայում քննարկում են, որ համերգները պետք է լինեն, ասենք թե այլևս չէ, առաջիկայում միայն 60 ռոպեանոց, եւ նույն ծրագիրը պետք է նվագվի օրեկան 2 անգամ, եւ դահլիճում պետք է նստեն ամեն երկրորդ աթորը դատարկ 2 մետր հեռավորություն։ Իհարկե սա ավելի լավ է, եւ սա այլ ընտրանք է, բայց դուք ինչպես անես լավ նշեցիք, ասացիք, որ դեռ բանակցություններ են գնում, ես լսել եմ խոսակցությունները, դրանք խոսակցություններ են Երանի սուրբ։ Համարենք, որ դրանք գուցե այս պահին նույնիսկ կան այդ խոսակցությունը ու բանակցությունը, բայց հաստատ մեր սրտով, այսինքն մեր ուզազերով լուծումներ ու այո, կստանա։ Մենք ո՞ ցանկություն չունենք, որ կորոնավիրուս լինի։ Այս տարի 95 ամյակներ մեր ֆիլհարմոնիկի։ Առհասարակ հոբելանական տարի է, նաև պարոն Թոփչյանի համար 20 տարի է, ինչ ղեկավարում եք նվագախումբը։ Այո, ես դա դրսից կապված ինչ մտքեր ունեք։ Ո՞նց եք պատկերացնում, երբ կարողանանք մենք էլ մասնակցել այդ մեծ ու այդ գեղեցիկ համերգին։ Դե, տեսեք, այս տարի շատ ափսոս, ես չգիտեմ, չեք հասցնենք։ Ամենայն դեպս մենք այսօր ուղիղ 2 ամիս փորձ չեն կարել, որ վատ է։ Շատ ուրախալի հետևել ենք Պարետի բոլոր ասած օրենքներին։ Հիմա սպասում ենք, որ ինքը ասի ֆիլհարմոնիկ դուք սկսեք փորձ անել, որտեղ ես Կասկադի կողքն եմ ապրում, երբ որ տեսնում եմ այդ կաֆեներում ինչա կատարվում, հաստատ մենք կարող ենք փորձ անենք, ոչ մի բան դրանից չի լինի, եւ շատ ավելի դիտակցված կլինի, եւ այդ դիստանցիան կպահպանենք, եւ այսինքն քիչ թե շատ երաժիշտները ավելի տենց հատկապես մարդիկ, ովքեր վստահ են վերջին 2 ամսվա մեջ պահպանել են պարետատան բոլոր կանոնները ու ճշգրիտ պահպանել ենք, այսինքն եթե թույլ տան փորձ անենք, սակայն մենք 2 շաբթին պետք է, եթե չեմ սխալվում, ծրագիր ներկայացնենք, ճիշտ է, մշակում։ Այո, մենք անում ենք, թե մենք ոնց ենք պատրաստում այդ աշխատանքը, բայց այդ ծրագրերի մեջ ես ինչ որ լսեցի այն օրը, հուսադրող բաներ եք Իջեն, ենթադրենք մեծ կոլեկտիվ, անուններ չեմ ուզում տան, թե մենք 2 հոգով սա անենք, 3 հոգով նա անենք, սա արդեն, որտեղ գիտեք, ափսոս են այդ կոլեկտիվները, 2 ամիսը
դեր տանելի ժամանակ է, ավելի երկարը կարող է ցավալի լինի։ Եվ դրա համար ես կարծում եմ, որ նույնպես խիստ օրենքները պահպանելով, հետևելով եւ բանական ձևով պետք է սկսել աշխատել, թեկուզ ավելի փոքր խմբերով, բայց փոքր ես նկատի ունեմ 45-50 հոգի, ոչ թե 100 հոգիանոց կոլեկտիվը 4 հոգով։ Դա աբսուրդ է։ Այո, եւ նորից եմ ասում, եթե Կասկադի կաֆեներից կորոնավիրուսը մեծ բռնկում չապրի, ուրեմն Հայաստանի ֆիլհարմոնիկի փորձից հաստատ չի ապրի։ Եվ ինձ համար հիմա շատ հետաքրքիր է, երեկ ես որ տեսա, ասեցի Երանի այս կորոնավիրուսը մի քիչ ավելի չափազանցված լինի, որտեղ ես այդ ինչ որ տեսնում եմ, այսինքն մենք շարունակում ենք իրար նորից փաթաթվելով ողջագուրվել, դա տենց ջերմ ժողովուրդ ենք ինչ-որ անենք։ Չի կարելի սիրելի հստակ դողներ, մենք կրկին ու կրկին այդ կոչը անենք։ Ես տեսա էլի այդ ամեն ինչը, եւ երևի թե մենք մեր գենի վրա այնպես իմունիտետ ունենք, որ այդ ամեն ինչը մեզ չկպնի։ Այս ամեն ինչի ելքը դուք ո՞նց եք պատկերացնում։ Չեմ պատկերացնում, ես պատկերացնում եմ, չնայած ես այդքան խելք չունեմ, բայց ես պատկերացնում եմ, որ համեստություն եք անում, մաեստրո։ Եթե դա իրոք է տենց դրամատիկ է, դա պետք է հիվանդանալ եւ բուժվել ու վերջ, որովհետեւ հիմա մենք ամբողջ աշխարհը, այսինքն ամբողջ աշխարհը փակվեց, սենց բան չեր եղել։ Եղել էին հրեշավոր պատերազմներ, շատ վատ օրեր այս կամ այն երկրների համար, բայց սենց որ ամբողջ աշխարհը նույն ձևով կանգներ, իհարկե բացի Շվեդիայից եւ Բելորուսիայից, մենք չենք տեսել կամ պատմության մեջ ես կարծում եմ, որ տենց օրեր չեն եղել։ Հիմա փաստորեն մենք այդ ամեն ինչը փակեցինք եւ ամբողջ աշխարհում հիվանդացավ ինչ որ մի 2 միլիոն մարդ։ Այսինքն սա ինչ պետքա դա, ու ես մեկ էլ դա չեմ հասկանում, ասում են Չինաստանը հաղթահարեց այդ հիվանդությունը, դա էլ չեմ հասկանում ոնց եղավ, ասենք թե այն մարդը, որ գնացել էր չղջիկին, թե օցին կերել էր ու սկսել էր 80,000 հոգու վարակել, այդ մի հոգին, ենթադրենք թե դա այդպես էր, հիմա հանկարծ մնաց 5000 հոգի, մայրս 5000 հոգին չի կարող ես նստեմ, որ 5 միլիոն բաղակի։ Մենք ավելի լավ է ավելորդ ժամանակ չծախսենք այդ ամեն ինչի վրա, այլ հակառակը։ Ձեր համբերություն եւ առողջություն։ Ես համար շատ կարեւոր է, ու մենք վստահ ենք, որ շատ շուտով կվերադառնան այդ քաղցը, շատ կարեւոր է։ Մենք ուսացնենք մեծերի եւ մենք գնանք հիվանդանանք, ի՞նչ ապատա։ Իհարկե, ամեն դեպքում մենք ես վստահ եմ, որ 95 ամյակն է նվագախմբի, մենք շատ լավ կանցկացնենք։ Շնորհակալություն, որ օրը սկսեցիք մեզ հետ, պարոն Թոփչյան, ավաղ մեր ժամանակն արդեն սպառվում է եւ ժամանակն է տեղափոխվել լուրերի տաղավար ու հետեւել ինչ է կատարվում ազգային ժողովում։ Իսկ այս պահին ձեզ հրաժեշտ ենք տալիս, եղեք բարի իրար հանդեպ, շնորհավորում ենք բոլորիս երաթոնի կապակցությամբ եւ մաղթում լավ օր։ Համբերություն եւ շնորհավորում եմ բոլորիս։